Գրիգորյան Արտակ Մաքսիմի ծնվել է 1962 թվականին հունիսի 17-ին քաղաք Չարենցավանում։ 1981-1983 թվականներին անցել է զինվորական ծառայություն խորհրդային զինվաճուժերում։ 1979 թվականին ընդունվել եւ 1981 թվականին ավարտել Երևանի Գեղարվեստի ուսումնարանը, մասնագիտությունը քանդակադրվագող։ 1993-1988 թվականներին հայ գրողների միության Գրիգոր Նարեկացի համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, մասնագիտությունը իրավագետ։ 1983-1995 թվականներին Չարենցավանի հանքավարչությունում եղել է որպես գնաց կազմող։ 1995-1998 հայ գրողների միության Չարենցավանի Սևան բաժանմունքում որպես բաժանմունքի նախագահ։ 1998-1999 թվականներին Չարենցավանի Գարզուի անվան գեղարվեստի դպրոցի տնօրեն։ 2002-2014 թվականներին Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության տեղեկատվական վերլուծական կենտրոն ՊՈԱԿ-ում որպես փոխտնօրեն։ 2014-2018 թվականներին Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետի օգնական։ Սահմանադրական իրավունք միություն կուսակցություն ՍԻՄ փոխնախագահ, ՍԻՄ նախագահության անդամ, բանաստեղծ է, 3 ժողովածուների հեղինակ, ամուսնացած է, ունի 2 որդի, 3 թոռ։ Արգելի հայրենակիցներ, լինելով Կոտայքի մարզում ծնված, լինելով Կոտայքի մարզի բնակիչ, միևնույն ժամանակ հանդիսանալով սահմանադրական իրավունք միություն կուսակցության փոխնախագահ, այժմ արտահերտ ընտրություններում ես որոշել եմ իմ թեկնածությունը առաջադրել մեր հարազատ մարզում Հայաստանի Հանրապետական կուսակցության վարկանշային ընտրացուցակով։ Արգելի հայրենակից, կանցնի ևս մի քանի օր, և դու կկատարես քո ընտրությունը, սակայն այդ բախտորոշ ընտրությունը կատարելուց հիշիր, որ դու պիտի ընտրես քո արժանապատվին հարազատ թեկնածուի, հարգելի հայրենակից, ինձ ընտրելով դու ընտրելու ես քեզ, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու պաշտպանին և հավատացյալին, հայեցի պահպանողական ընտանիքի զավակին, մեր դարավոր մշակույթի կրողին և կերտողին, մեր անվտանգության գրավականը հանդիսացող հայ-ռուսական բարեկամության պաշտպանին, Հայաստանի և Արցախի ամբողջականության համար խրամատում կյանքի գնով կանգնողին, ինչպես նաև մարդու արդար ապրելու, վաստակելու, խոսքի ազատության իրավունքի համար պայքարողին։ Սիրելի հայրենակիցներ, ես ինչպես նաև ՍԻՄ կուսակցության յուրաքանչյուր անդամ մաքուր ձեռքերով ու մաքուր խղճով ասել եմ այս անգրվանին, որտեղ մեզ սպասում են բազում փորձություններ։ Ես ցանկանում եմ ասել ձեզ, որ ինձ վստահելու դեպքում իմ կուսակցական, ստեղծագործական, մեր տնտեսության տարբեր ոլորտներում աշխատանքային կուտակած փորձս ես անմնացորդ ներկդնեմ մեր երկրի օրենսդիր մարմնում, մեր երկրի շենացման և բարօրության համար։ Աստված պահապան բոլորիս։